Իմ հայրենիքը բռունցքաչափ է, տիեզերաչափ է մեր սրտի նման, Աստծո արցունքներն այնտեղ են հոսել, վկան լիճը մեր վանա Սևանա, լեռներին գրված քարեղեն վեպ է, քարե նոտա է, քարե սիմֆոնիա, քարերին բուսած քնքուշ ծաղիկ է, բուրմունքն իր սփռած աշխարի վրա, իմ հայրենիքը երկնային վանք է, Աստծո դրոշ մնա ունի վրան, ձյունե թիկնոցներն ու սերին առած, մասիսներն արծիվ հսկում են նրան, արաքսն արծաթե գոտին է հայկյան, արցունքաշար ու լունքն ազգիս պատմության, որպես մունետիկ գալիք դարերի, հյուսում է հավերժ երկը Նաիրյան։ Ողջույն պատվարժան հոգևոր հայրեր, մեծարգո պետական այրեր, հիասքանչ միջոցառման մասնակից իմ սիրելի հայրենակիցներ, Լոս Անջելեսաբնակ բոլոր արմաշեցիների և անձամբ իմ անունից շնորհավորում եմ բոլորիս 90-ամյա ծիրանաբույր օրանիս, Արմաշի միջնակարգ դպրոցը անձնուրաց նվիրյալ հայորդու, Պոլսո հայոց պատրիարք, աստվածաբան, հայագետ, պատմաբան, բանասեր, հրապարակախոս Մաղաքյա Օրմանյանի սուրբ անունով կոչելու պատմական այս կարևորագույն վեհաշուկ իրադարձության առիթով, փաստն ինքնին խիստ պարտավորեցնող է, և ես լիահույս եմ, որ յուրաքանչյուր արմաշեցիս հետ այսու պատվախնդրորեն և պատասխանատվության էլ ավելի զորեղ զգացումով և ըմբռնումով կզինվենք նոր Օրմանյաններ կրթել դաստիարակելու, դպրոցը, գյուղը, հայրենիքը առավելագույնս սիրելու, պաշտպանելու, զորացնելու, զի աստվածանծա օրնյալ երկիր և հազարամյակների փառավոր պատմություն կերտած ժողովուրդ Նայոց հավերժի ճամփորդն է ու ջահագիր անմահության անցյալ ու գալիք բոլոր ժամանակների։ Խոնարումս սրբազան այս առաքելությունը կյանքի կոչելու ազգանվեր գործի գաղափարակիչներին, այս լուսավոր միջոցառման բոլոր կազմակերպիչներին, ուսուցիչներին, սաներին, ծնողներին, վարձքներդ ի կատար, թող Աստված օրհնի հայ ժողովրդիս և աշխարհնայոց։ Հավերժ արմաշցի բանաստեղծուհի Արաքս Նավասարդյան, 24 նոյեմբերի 2017 թվական, Լոս Անջելես, Կալիֆոռնիա։